Sură, te grice, te mecă ev temiu să ies sileții ev gorțațeții iercusnil. Sakain haitnevelov iercândranche arcev, ies pitinach Andrei Aracină. Când zilii numen jamanakner, ier grice, hoscă, ceșmartutiunen, irenț ceampan hartelu amar, caricen zgum sări. Sirumem haioți arcai sură, vor ghetin ce-ncav, aliprev răgâncan teh, mânați cahvat sepul rambăra, ev pat mucean anastă ghișernerin, hai daravor ceampan lusavoreț. Sur ev grici, astvațain zencher, voronc tărăvaț în martun, pașpanelu iravunc lu sărpuțiun nașcarun, im țercumel, aceah poharineții nirar. Ողջունում եմ բոլորին, ողջունում եմ Արեք ջան, Տիգրան ջան, ձեզ մեր հարթակում խոստոպի, որ հրավեր ընդունել եք, մասնակցում եք մեր հետ այս զրույցներին, երկար սպասված հանդիպում էր, շուտվանից էին պլանավորում, բայց նոր ասում ա վերջը ստացավ. Մեր հաղորդման անունն է Կամուրջ, Կամուրջի մտածել, մենք հիմա մի հատ հաղորդաշար ենք սկսում, որով փորձելու ենք կապենք մեր հնարասում ահայությանը ամենցևի, փորձենք ստեղծենք մի հատ հարթակ, որտեղ կարանք ասած ազգային գաղափարներով առաջնորդվել, որտեղ կարանք մեր ազգային գաղափարախոսությունը տարածել, ու այս երկար սպասված հանդիպման համար շնորհակալ ենք ձեզ։ Փորձենք խոսալ այսօրվա թեման լինելու է հենց ոնց ասած մի տարի անցավ արդեն մեր հնարասում կրվից, որում մենք գրանցեցինք են արդյունքը, որը ունենք, ու փորձենք միան հասկանանք, վերլուծենք այս մի տարվա հաջողությունները, եթե իրանք կան, ու մի տարվա ծախողումները. Հարց երկուսիդ, Արեք ջան, Տիգրան ջան. Այս մի տարի արդեն անցել է, մեր պետական այրերը ինչ որ մի հատ ազգային քայլ ունեն արած, ազգին նվիրված, ասպես ասած ազգային գաղափարներին միտված, որսենք ժողովուրդ տտենա, որ իրոքից ինչ-որ մի հատ հույս ունենք, որ այս պարտությունը ենորասում կհաղթահարենք միասին։ Սես սկսենք։ Չէ, ճիշտ իրականում չէ, իրականում ոչ մի քայլել իշխանությունը չի արել, իշխանություն իր հին մանիպուլյատիվ ձևերով փորձում է արդարացնել, բացի արդարացումներից, բացի նախկին դավաճաններից, ինքը ոչ մի այլ կարևոր քայլ չի կատարում, բացի նրանց հիշելուց, նրանց վրա բարդելուց, հասկանալի է, որ նրանք մեղավոր են, դա գիտենք բոլորս, բայց իշխանությունը զբաղված է ուղղակի նախկինների վրա մեղքը բարդելով ու այդքան բան, ու իր իշխանությունը փրկելով։ Ես չէի ուզի շատ ուղղացված նկարագրել, ես ասում եմ պարզապես իրականությունը։ Իրականությունը հետևյալն է, և սա նորից եմ ասում, սա ուղղացված չի, թող բոլորը իմանան, վարչապետի համար ընդհանրապես նշանակություն չունի, ստեղ հոլոկոստ կլի, գենոցիդ կլի, թե ինչ կլինի, ինքը իր աթոռի մասին է մտածում միայն, սրանում թող ոչ ոք չկասկածի, ստեղ կրկնում եմ, չեմ ուղղացնում, ամեն ինչ շատ իրական է, ինչ որ ասում եմ շատ ռեալ է, ինքը իր ուշքն ու միտքը իր աթոռն է։ Հավատացեք, եթե հիմա մարզերում սկսի բնակիչների նկատմամբ բռնություններ թուրքերի կողմից, ինչը չի բացառվում, շատ վտանգավոր է վիճակը, ինքը նորից իր մանիպուլյացիաները շարունակելու է, ոչ մի քայլ ինքը չի կատարել, բացարձակ, ընդհակառակ, ձևապաշտական քայլերի, իբրև թե զորակոչներ եւ այլ, դա էլ միտումնավոր անում, որպեսի բանակի մեջը վերջնականապես ջարդի, այսինքն ուժ վճարեն, ուժ սնունդ հասցնեն, որ զինվորները թողեն, լքեն հեռանան պայմանագրայինները։ Կփորձեմ կարճ ամփոփեմ, ընդհակառակ հակառակ դնանը, որպեսզի ամեն ինչ կազմականդվի, սա կրկնում եմ, չափազանցություն չի, սա ռեալ իրականությունն է։ Նա որ էսքանը։ Արեք ջան,
քո կարծիքը, քո տեսակետը։ Ես կարա ողնախ ողջունում եմ բոլորիս, ասմունիք չարցրի, մենք էլ ենք շնորհակալ սրավերի համար։ Ես կարծում եմ, որ ինչպես նախկինում ոչ մի բան չեր արված պատրաստելու պատերազմին, այդպես էլ հիմա ոչ մի բան չի արվում այդ ուղությամբ։ Իսկ ինչ վերաբերվում է այսպես ասած հեղափոխական քայլերին, և նույնպես ինչպես նախկինում ոչ մի հեղափոխական քայլ չարվեց այն նպատակների համար, ինչի համար պայքարում է ժողովուրդը, ոչ մի բան չարվեց դրանք իրականացնելու, այդպես էլ և հիմա ոչ մի բան չի արվում։ Դեպ նշեմ, այսօր մենք վարելու ենք երկուսով, ես ու Ալեքսը։ Ալեքս ջան, հարց, եղբայր։ Նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Ոնց որ Գևորգ արդեն ասեց, ծրագրի անունը կոչվում է Կամուրջ։ Մենք ուզում ենք Սփյուռքը մեկ է Հայաստանում բնակվող հայերը, որ ավելի իրար հետ լինեն մոտիկ, կարանան իրար լսեն անմիջապես, ոչ թե ստուց սրանը ասելով։ Եվ հարցս ուզում եմ մեկնել նորից ձեր երկուսին, հարցս սա է. Ոնց եք մտածում այս հոկտեմբերի 1-ին մեր ժողովուրդը իրոքից արդեն այսքան ամեն ինչը տեսնելով դուրս կգա արդեն փողոցները, որ կարանա իր պատիվը պահպանելու համար, իր գոյությունը պահպանելու համար, որ ձեզ ասած շարունակի պայքարը եւ ստեղծի ազգային պետություն, թե ժողովուրդը մինչեւ հիմա քնած է այսքան բաները տեսնելուց հետո։ Արեք ջան, եթե հնարավոր է, ձեզանից սկսենք։ Մենք մեր ամբողջ նպատակը կայանում է ինչ-ն բավարար ժողովրդական աջակցությունը ստանալ, որը կբերի վերջո իշխանապողության, հեղափոխության, ինչպես ուզում ենք ընդհանրապես, եւ այս իրավիճակում ժողովուրդն էլ պետք է գիտակցի, որ հնարավոր փրկությունը կայանում է դրանում։ Այսինքն այս աղետալի վիճակը կանգնացնելու համար միանշանակ ժողովուրդը համախմբվի և մի ճանապարհով գնա, որը և կարող է փրկել մեզ այս վիճակից, չնայած ես կարող ասենք ինչպես կրակների մեջից կփրկվենք էլի, եթե, բայց ամեն դեպքում վերջնական դա է լինելու, ուրիշ ճանապարհ չկա։ Իսկ հարց կայանում է նրանում, որքան շուտ, այնքան ամեն ինչը շատ ավելի հեշտ կլինի, և այնքան ավելի զոհերից ու կորուստներից, ավելի դժվար իրավիճակներից կխուսափենք։ Օր առաջ շուտ է պետք, րոպե առաջ նույնիսկ։ Արդյո՞ք Տիգրան ջան։ Նախ ուրեմն, կապված թե ինչքանով է ժողովուրդը պատրաստ, ընկերներ, ես նաև շեշտվել է, էլի Բևերի հայտարարության մեջ պատրաստ ենք երկարատև պայքարի, հանուն արդարությանը խոստովանենք, ժողովուրդը դեռ ամբողջապես արթնացած չի, ժողովուրդը, էլի որ մենք սպասենք, որ սա կարա լինի վերջնական և վճռական, ուրեմն, քայլ, սա հերթական փուլ է, ընկերներ, հերթական փուլ է, որը վստահ եմ քանակապես կտարբերվի նախորդ փուլից, այսինքն նախորդ գարնանային ժամանակահատվածում անցկացվող հանրահավաքներից, և դա նկատվում է, այդ իրազեկ բանիմաս քաղաքացիները սկսել են հասկանալ, որ ընտրությունները արդեն անիմաստ են, որ իշխանությունները նույն դավաճաններն են,
այն որ արդեն այս գալիք հանրահավաքները կտարբերվեն նախորդից մի քիչ ավելի շատ մարդկանցով, դրանում ես չեմ կասկածում։ Որ մի օր ժողովուրդը արթնանալու է, ես դրանում էլ չեմ կասկածում։ Ուղղակի ինչքան շուտ, ոնց որ Արեգը ասեց, այնքան լավ։ Եթե մենք նկատենք, որ գալիք հանրահավաքում ավելի շատ մարդ է հավաքվում, քանակապես իրազե քաղաքացիներն ավելի շատ են, ուրեմն մենք այլ առաջ ենք։ Դե բոլորի ցանկությունն է միանգամից եւ վերջնականը, բայց մի քիչ ավելի իրատես լինենք։ Վստահ եմ, ավելի շատ մարդ են հավաքվելու, ավելի շատ իրազեկված են մարդիկ, ու արդեն էթալով նախկինների ստվերը, որ փորձում են մեր վրա գցել, էթալով արդեն ավելի իրանց քայլերը սկսում է արդեն շատ արդյունք չտալ, եթե մի փոքր են շարունակվում, իրանք իրանց տանում են սպառման։ Իսկ մենք ակնկալում ենք քանակապես ավելի շատ մարդիկ, որ այսքան են։ Շնորհակալություն պատասխանի համար, Արեգ ջան, Տիգրան ջան, ասենց որ նայում ես, ես ոնց Բևեռը արդեն հայտարարություն արեց ամսի 1-ի համար, որ ժամը 6:30-ից բոլորին հարավիրում է նոր փուլի մեկնարկին, որ պայքարը սկսվում է, դրա հետ միասին սկսեցին ակտիվանալ այդ 5-րդ Շարասյան ճատակողներն ու ակտիվիստները, ոնց մենք երեք նկատեցինք, նույն Ռոբերտ Քոչարյանը, ինչ որ էլի իա սենց ասած համախոհների հետ, բայց ճակերտավոր սասել գիտենք այդ համախոհները ով են, ասում է կեսը Կասպրոմի աշխատողնում, ես կոմից են կոմից, յանք հասկանալի է, որ վախենում են ազգային ուժերից, բայց ինչ կարծիքի եք, սենք յանք կարող է կան նրան, որ իտոգում սկսեն Նիկոլին պարս կերպով պաշտպանել, որովհետև սենց ոնց նայում ենք կողից, չէ, սենց ասած յանք բոլորն են վախենում ցեզանից, ազգային ուժերից, ազգային կաղապարախոսության ճատագողներից, կարող է ինչ-որ մի հատ փուլ իրոքից յանք սենց ասած դեմքերը ցույց տան վերջնական, որ մեր ազգը այդ ճիշտ կանադականը դարձնի վերջնական յանց։ Իրանք, ճիշտ ասած, իրանք Նիկոլին արդեն պաշտպանում են, այն իմաստով, որ իրանք դուրս են գալիս փողոց, ու այն մարդիկ, ովքեր պատրաստ են դուրս գան Նիկոլին մերժելու, արդեն իրանց տեսնում են ու դուրս չեն գալիս։ Նրանք արդեն սրանով պաշտպանում են Նիկոլին։ Նրանք իրար մի սուտելով, իրար կրծելով, բայց իրար պաշտպանում են, եւ իրար հենց միայն իրանց հակադրությունն արդեն իսկ Բևեռի դեմ է։ Իսկ բաց այդ պաշտպանելը ես էլի չեմ բացառում, եթե Մոսկվան հրահանգում է, որ միամուխ կերպով պայքարեք ազգային ուժերի դեմ, բաց այդ դրան էլ կգնան, բայց արդեն իսկ խորհրդարանի ընտրություններն ու խորհրդարան ու մարկա ուժերը ցույց են տալիս, որ նրանք միմյանց սատարում են, դա կապ չունի իրադրաշիշ են շպրտում, ինչ են անում, նրանք միմյանց սատարում են հենց այդ քայլերով, մեկը մյուսին հակակշիռ Բևեռն է դառնալով, Բևեռին փորձում է ստվերում պահել, տեղեկութային բլոկադան էլ գումարած։ Ուզում եմ ասեմ, ընդհատակյա կարգով են պաշտպանում, արդեն ես քայլերով արդեն պաշտպանում են։ Արեգ ջան, քո կարծիքը։ Տիգրանի ասացի հետ մեկ այլ կողմ էլ կա, ամեն ինչ կան այդպես է, բայց գոյություն ունի մեկ այլ կողմ էլ, որ կարևոր չէ իրար դեմ են պայքարում, իրար հետ են պայքարում, նրանք երկուսն էլ ծառայում են արտաքին ուժերին, Կրեմլին են երկուսն էլ ծառայում, և իրականացնում են Հայաստանում Կրեմլին նպատակները, և նրանց պայքարի ողջ տրամաբանությունը տեղավորվում է այդ նպատակների մեջ։ Հիմա նրանք իրար արտաքինից կպաշտպանեն, թե արտաքինի թե իրար դեմ կլնեն, դա միևնույն է, որովհետև երկուսն էլ ծառայում են բացահայտ Կրեմլին, ով իրականացրել է Հայաստանի նկատմամբ ռուսների և թուրքերի միջոցով ագրեսիա։ Եվ այս պատերազմի մեղավորներից մեկն էլ, բացի Ադրբեջանից և Թուրքիայից, հանդիսանում է միանշանակ Կրեմլը, ում հետ համաձայնեցված է եղել, նվազագույնը համաձայնեցված է եղել պատերազմը, և
գոնե մեր հանդեպ իրենց դաշնակցային եւ այսպես ասած բարեկամական պարտականությունները են կատարել։ Նպատակները այս պատերազմի բազմիցս մենք ասել ենք, դեռ 16 թվականից էինք ասում, որ հաջորդ պատերազմը կլինի ավելի ծանր, ավելի մեծ, եւ իհարկե այս կրեմլիշը դամար գիտակցելով մեր տշնամիները ովքեր են, այսինքն եթե օկուպանտները ովքեր են, ովքեր օկուպացրել են այս իշխանությունը, պետք է նաև գիտակցենք, թե ումդեմ է մեր պայքարը, լինեն դրանք ում դեմքով, որ քաղաքական ուժի դեմքով ուզում է հանդես գան, մեր պայքարը ազատագրական է եւ ուղղված է օկուպանտների դեմ։ Նշանակ ու այս վերջում ասենք շատ ենք տենում, ասենց ասաց էլի են, դա հաստատ արդեն աբացված փաստեր են, որ Կրեմլի ճանապարհներն են, Կրեմլի ցայնով աշարժվում մեր ղեկավարությունը, այս արտասահմանական արտասահմանյան ի ասենց ասած երկար ու շատ հանդիպումները, դա ասենք միտված է նրան, որ ցույց տան ժողովրդին, որ հա ինչ որ ձևով մենք այն օրացում ապազմապևեր քաղաքականություն ենք անում, այստեղ իմ կտը մենք գիտենք, որ դենց չի, այսի պրոստե այն օրացումա միած սիրուն տիկնիկային թատրոննա, չէ, թեմատելված, որը դե Կրեմլի քաղաքականությունը մենք 30 տարվա ընթացքում ենք տեսել, ինքը տուսակալի գնում է Իրանի հետ աշխվում, գրում է Ֆրանսիայի հետ աշխվում, հիմա Արարատ Մստոյանը ոնց լսեցինք Ամերիկայում է, բայց ինչ կարծիք ենք, ինչ մեսիջներ են իրանք տալի արտերկրում, արտասահմանյան պետություններին, որ մեր մոտ սա նորմալ է, մեր հետ բնորոշում ամեն մոտ ոչ մի արտարոց բաներ չի կատարվում, որ տիպը մենք կնում ենք ուրիշ քաղաքականության։ Ճիշտ ասած, էլի չափազանցություն չտվա, բայց կոնկրետ ինչ վերաբերում է արևմուտքին, արևմուտքը փայլուն պատկերացնում է, որ ստեղ արդեն իշխանությունը ամբողջովին ռուսական կրունկի տակ է։ Եթե անկեղծենք, արևմուտքին չել կոպիտ ասած չել հետաքրքրում սրանք ինչ են անում, ինքը ունի իր շահը, իր քաղաքականությունը Կովկասում, հենց Արցախում մասնավորապես, ու ինքը հենց չել նայում սրանք քանի հանդիպում կունենան, ինչ կանեն, ինչ չեն անի, ամենայն հավանականությամբ արևմուտքը իր քայլերը հետևողականորեն անում է, իսկ իշխանությունների վազգուզորդը արտաքին աշխարհ, գուցե Մոսկվայի թույլտվությամբ, գուցե ոչ, բայց ամենայն դեպս ոչ մի լուրջ բան չի նշանակում, իրանք ոչ մի խորքային քայլ չեն արել, չեն անում, չեն էլ անելու, իրանք ոչ էլ արժեքներն են կրում դա անելու համար, ոչ էլ այդքան բարոյականություն ունեն, որ դա անեն, իսկ ինչ վերաբերում իսկ ժողովրդի մի զանգված գալի զանգված հավատում է, իրան թվում է, թե հա այսա շուտով կարող է մի բան լինի, այ ժողովրդի աչքին թոս փչելու իմաստով շատ ակտիվ են, այդ վազքերը իրանցից ինչ արդյունք տան չտան, միևնույնն է արտաքին աշխարհը արդեն հասկացել է, որ ստեղի հանդությունը պատրաստ չի պահանջատել լինի, ու ինքը հետևողականորեն պրեսի հաճախակի այցերը Սյունիկ ու այլ բաներ ցույց է տալիս, որ արտաքին աշխարհը հետաքրքրված է մեր տարածաշրջանով, ու իրան հետաքրքիր չի իշխանությունը ինչ անում, ես ես համոզմանն եմ։ Միան սպասում եմ, պատրաստ սպասում են մեր ընդվզմանը, նաև շացում են, բայց անգամ այո, ինչքան շուտ ընդվզենք ենքան լավ, բայց որ մենք թեկուս չենք էլ ընդվզում, ցավոք որը աղետալի վերջը բան ա ունենալու, և միտը արտաքին աշխարհը ինքը շահագրգռված ա մեր տարածաշրջանով, դեռ նա շատ ցանկանում են, որ մի օր դա լինի։ Արեք ջան, դու ինչ կարծիք ես։ Իհարկե Հայաստանը, հայ ժողովուրդը հնարավոր բազում դաշնակիցներ ունի, որ պետք կարա ձեռք բերի, և իհարկե բոլոր արտաքին աշխարհում արդեն երևի ոչ թե վաղուց, շատ վաղուց,
խոսքերին չեն հավատում եւ սպասում են գործի։ Եվ ես վստահ եմ, որ այն իշխանությունը, որը գործուն քայլեր կձեռնարկի, այդ իշխանության ձեռը կսեղմի մեր ապագա դաշնակիցները։ Այս իշխանությունը, եթե չեն սեղմում, ուրեմն ինչպես մենք չենք տեսնում գործուն քայլեր, այդպես էլ իրենք։ Հարցի ուղղակի այսպես մի բան եմ ուզում ասեմ, տենալով ուրիշ երկրների օրինակներով, օրինակը այսպեսի երևի պետություն հլը չի եղել, որ ազգը գտնվելով այսպեսի վտանգի մեջ, բոլոր քաղաքական ուժերը ցավոք սրտի այսօր մենակ ազգային ժողովրդական բևեռն է, որ հայա ինչ-որ հայամետ բաներ են անում, էլի։ Իսկ ինչու են մնացած ազգային, այսպեսի կոչեցյալ ազգային ուժերը լռում և ձեն չեն հանում, չեն ուզում այս իրավիճակից Հայաստանին դուրս բերելու, իրոքից այս տարին շատ արձագանքներ ենք լսել տարբեր պետություններից, նաև Ֆրանսիայից, որ ասել է ձեզանից պետք է մենակ մեզի խնդրեք, որ մենք ձեզի զենքով ամեն ինչով ապահովենք, բայց մենք նորից լռում ենք, և բացի բևեռից ոչ մեկ այդ հարցերը չի բարձրացնում։ Ինչով է դա, ձեզ ասած, ինչի հետ է դա կապված, էլի, որ մեր այդ ազգայինականները տնսուս լրաց մստած են տեղները։ Ուլ է, ինչ որ տաբապկան եմ, մի երկու պար, ինչ որ լմի ձև փորձում են Նիկոլի ձեռքը սատմել, ոնց մենք նկատեցինք ընտրություններից հետո, չէ, սենց ասած, սանը լավ հավեսով հրավերներ ընդունեցին, բայց… Դե հա, եթե նայում ես ուրիշ պետություններին, խոսքի Իսրայելին, չէ, իրանց մեջ էլ կան տարբեր ուժեր, դիմադրական ուժեր, իրանք իրար դեմ կարող է պայքարում են, բայց իրանք անում են ամեն ինչ, որ իրանց պետությունը ամրապնդվի, ուժեղանա, իսկ մեր մոտ, որպես ոնց որ ասած, լրիվ հակառակ իրավիճակն է։ Մոտ ազգային ուժ, եթե որպես օրինակ փողոցային հին պայքարների մեջ վաղուց եղած, ենց որ իմ հիշողությամբ ասեմ, օրինակ հիմա այս պահի դրությամբ ռեալ ազգային ուժ Հայաստանում ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, չկա, բացի ազգային ժողովրդավարական բևեռից, եթե կան էլ դեռևս նորեն չենք ճանաչում, սենց, բայց մնացած ազգային ուժերը իրանք այդքան խորք չունեն իրանց մեջ, խոստովանենք, որ այդքան խորք չունեն իրանց մեջ, որ կարողանան այդքան լուրջ բեռ վերցնեն իրանց վրա, ինչպիսի անունը ուզում եք տվեք, իրանք այդքան երիտասարդներ չունեն իրանց աջակցող, գետնի վրա վազվզող, ու այդ ուժերը իրականում, չգիտեմ, եթե պաթոսային վիճակի մեջ են, այդքան Թուրքին ջարդենք, բայց վախենում են Ռուսիանուն տան, իրականում, չգիտեմ, Սորոշ ջհուդամասոններին խեղտող, բայց իրական թշնամուն մոռացող ազգային ուժեր կան, ասենք, դուք, ես խորհուրդ կտամ, որ ոչ թե ստեղ մրցակցության խնդիր կա իրանց հետ, կամ խնդիր կա ապացուցելու, որ մենք իրանցից դառնենք եւ այլ, մենք դրա կարիքը չունենք իրականում, ճշմարիտ հայրենասիրությունը մրցակցություն չունի, բայց եթե անկեղծ լինենք, իրական ազգային ուժեր, ինչքան էլ իրանք երևում են, այդքան էլ այդպիսին չեն, ինչքան ուզում են ցույց տան իրանց։ Տարա Պապյանը շատ լավ ձևակերպում արեց, ասեց, կա երկու բևեռ, մեկը ԱԺԲ-ն է, մյուսն էլ մյուս ուժերն են տարբեր պատետավորումներով։ Այսինքն իրականում իրանք այդպես երևում են, բայց գետնի վրա իրանք այդքան էլ տենց ազգային չեն, ինչքան որ երևում են։ Այնպես որ ստեղ, եթե անհատ երիտասարդներ կան, որ մի օր այդպես դուրս կան կմիանան մեզ, ես դա չեմ բացառում, որ նորերը կգան, դա էլ չեմ բացառում, բայց որպես իսկական կշիռ ունեցող ազգային ուժ, ես դեռևս դաշտում չեմ տեսնում։ Քայլ կատարող, էլի։ Արեք ջան, քո կարծիքը։ Երբ խոսում ենք ազգային ուժերի մասին, մենք հասկանանք, թե ինչպես են բնութագրում, ինչով են բնութագրում այդ ուժն ազգային, դավաճան կամ մեկը։ Իհարկե բոլորն էլ, եթե նայենք խոսքերին, կարող է շատ գեղեցիկ խոսան, շատ
արդեն շատ լավ նպատակներից խոսան, բայց պետք է գործերին կրկին նայենք, ամեն ինչ ճանաչենք գործերից։ Եթե նայենք ազգային ժողովրդական դևերին, սասնածրերին, ովքեր նրանց մեջ են, նրանց անդամներին, դեռ կտեսնենք, որ 80 ականներից պայքարող մարդիկ կան, սկզբում ասալայի պայքարին մասնակցած, հետագայում Արցախյան պատերազմին են մասնակցել մեծ մասը, հետո այսպես ասած 16 թվի դեպքերի այդ ազատագրական պայքարը և միջև այդ ողջ ամբողջ ճանապարհը անցած եղել է արդար, արդ և ազգային, այսպես ասած, իսկ նաև դրանից հետո 18 թվին 20 թվի Արցախյան պատերազմը և միջև այսօր, այս եթե մենք նայենք այդ ճանապարհով համեմատենք մնացած ուժերի հետ, կտեսնենք ովքեր են եղել արդար, ովքեր են պայքարել Հայաստանուն, Հայաստանի Հանրապետության, իսկ ովքեր են զուտ խոսացել կամ պայքարել մեկ այլ շահերի համար։ Եվ իրականում, եթե լինեն այդպիսի ուժեր, որ մեզնից առաջ, մեզնից առավել այդ պայքարում մտնեն և անեն ավելի մեծ գործեր, ես դրա համար միայն ուրախ կլինեմ, և եթե այս ճանապարհը ուզենան մեր հետ անցնեն, կրկին ուրախ կլինեմ։ Մերսի Արեք ջան, Անուշեղ ջան, բասի մինը մնա եղբայր։ Բասի չեմ մնում, փորձեմ հարց նախապատրաստեմ։ Արեք ջան, Տիգրան ջան, ես կուզեի մի հարց ուղղել ու շատ կարևոր է ներկապայնել, իք ցանկանայի ձեզանից լսել, թե ինչու ամեն մի հայ պիտի հոկտեմբերի 1-ին ներկա լինի Բևեռի հանրահավաքին։ Եվ ինչ կլինի, եթե Բևեռի պայքարը չհասնի հաջողության։ Ես կուզեի այդ հարցի պատասխանը լսել։ Հաջողություն ասելով, չգիտեմ, ինչ նկատի ունենք, ընկերներ մենք, ես նոր առիթ առաջ ասեցի, հաջողությունն ա կլինի անգամ այն, որը որ քանակապես կտարբերվի նախորդ հանրահավաքից։ Բոլորս ենք ցանկանում արագ հաջողություն, բայց ինչ պիտի լինի, ուրեմն առաջիկայում նոր աղետները չենք բացառում, որ կարա տեղի ունենա ժողովրդի հետ ցավոք սրտի, ինչ պիտի լինի։ Ինքը տևական երկարատև պայքար կգնա, չի բացառվում բեկումնային իրավիճակներ, կապված արտաքին աշխարհի դրսևորումներով, մեր ակտիվացմամբ չի բացառվում, բայց ամենայն դեպս հաջողության հասնելը մի քիչ հարաբերական է այդ դեպքում։ Մեր հանրահավաքը իր թեկուզ ոչ խորհրդարանական ուժ լինելով, այնքան է իրավիճակի վրա կարողանում ազդի, որ մեր մարտի 16-ի հանրահավաքից հետո, որը այդքան էլ ըստ, եթե մեծ հաշվով վերցնենք շատ մարդաշատ չէր, բայց մեր հնարավորություններով վերցրած 3.5-4000-ի հասավ, դա իշխանություններին տարավ ջղաձգումների, այսինքն մենք իրավիճակի վրա ազդեցինք, ու իշխանությունը գնաց այս տխմար խորհրդարանական ընտրությունների ճանապարհով։ Հիմա ես չգիտեմ ինչ, մենք իրավիճակի վրա ազդում ենք, ուզում եմ ասել, հիմա ես հանրահավաքը կարա էլ իր հաջողությունը բերի այն իմաստով, որ իշխանությունը հերթական հիմար ջղաձգումները թույլ տա մեր վրա այդ ուշադրություն շեղելու համար, սա ևս հաջողություն կլինի։ Այնպես որ տենց չի, որ ինքը եթե հանգարճ չհավաքվես 10,000 կամ 15,000 մարդ, դա կարելի է համարել անհաջողություն, ես դրա հետ այդքան էլ համաձայն չեմ, էլ ինգերներ։ Արեք ջան, եթե ԱԺԲ-ն ունեցավ հաջողություն, դրա իհարկե ժողովրդի համար, մեր ազգի համար, մեր պետության համար այնքանով լավ կլինի, որքանով իր շահերից բխող, իր գործունեությունը ծավալող ուժ կներկայացնի Հայաստանի Հանրապետությանը։ Կառաջնորդի ես իրեն, մեր ժողովրդին սեփական շահերը ներկայացնող ուժ։ Իսկ եթե ԱԺԲ-ն հաջողություն չունեցավ, կառաջնորդեն ուժեր, որոնք ներկայացնում են օպարի շահերը, և ինչպես այս Արցախյան պատերազմին Արցախի մի զգալի զանգված
զոհաբերվեց հանուն օտարի շահերի, իսկ մնացած մասը օկուպացվեց հենց օտարի կողմից, այդպես էլ մի ուրիշ առիթով, երբ որ անհրաժեշտ լինի, իրենց օկուպանտ ուժերը կզոհեն էլի իրենց սեփական շահերի համար. Տարբերությունը բայց գիտեք, մի ասենց հետաքրքիր բնավորություն ունենք, մենք սենց հայերես, չէ, օրինակ հիմա ումը նայես, սաղ ասում են առաջ ասալ ունեինք, Նեմեզիս ունեինք, Գարեգին Նժդեհ ունեինք, երբ որ Գարեգին Նժդեհը կար 100 տարի առաջ, իրան ատում էին, ես դեպ ասած լարեցին, վրմդեցին Հայաստանից, հիմա կանգնած ենք նրա մասին ենք մտածում, որ Նժդեհը ինչ հզոր մի անձնավորություն ա եղել, դրանից հետո եղան Նեմեզիսը, Սողոմոն Թեյլերյանները, ասալաները, իսկ հիմա դուրս ա գալիս, երբ որ սասնածառերը նորից հելել են, նույն բաներն են կատարում, մեր ժողովուրդը էլի չուզում ընդունի, դուրս ա գալիս, որ չեմ անում գենետիկ օրենա, ոնց ա էսի մեր մոջ, երևի մի 100 տարի առաջ պետք ա հիշենք, ասենք, գիտեք ոնց ա եղել 2016 թվականին սասնածառերը դուրս եկան, ուզեցան ինչ-որ հայանպաստ, ինչ-որ օգուտ տային հայերին, մենք անեցինք, լարեցինք, խի մենք չենք կարող ճիշտ ժամանակին այդ մարդկանց աջակցենք, օգնենք, որ դեպի առաջ եթանք, դա ինչ ա, գենետիկորեն մեր ինչ-որ բնավորության մեջ ա, թե ենքան ենք ստրուկացած, որ արդեն չենք ուզում գլոխներս բարձրացնենք, ամեն ինչից, որ ես ասած վախենում ենք, ոնց եք մտածում, դա ինչի հետակախված։ Կա բարդույթներ, կա իրականում բարդույթներ ունի հանրությունը, երիտասարդությունը որ այդքան համարձակ է, բարդույթներ ունի, բայց իրականում այդքան էլ ճիշտ է, սպահին տենց չի, այդպես սպահին բավականին պարտվողական վիճակ է, բայց սա ժամանակավոր թմբիր է, իրականում վստահ է, որ երիտասարդությունը ինքը շատ շուտ ժամանակին կարթնանա կգնահատի, ճիշտ է, սպահին կարևոր պահը ինքը բաց է թողում, մենք դա տեսնում ենք, բայց տասնամյակներ առաջվանից տարբերվում են իմաստով, որ շատ ավելի համարձակ են, իսկ հիմա չարթնանալը պայմանավորված է տարատեսակ շեղող հանգամանքներով, կեղծ ազգայնական ուժերի շեղելով ուշադրությունը, պայմանավորված է սոցիալական վիճակով, պայմանավորված է, ասենք, բավականաչափ զարգացած չլինելով, բայց գնահատելու իմաստով շատ շուտով արդեն այդ արթնացումը տեղի ունենա, այսինքն երիտասարդությունը ինքը ավելի լավ է ճանաչում աշխարհը, քան օրինակ ասալայի ժամանակեր կամ թեկուզ 90-ականներին կամ դրանից առաջ։ Ճիշտ է, գենետիկորեն հա, այդ խեղճությունը ճաշակել են անկեղծ ասած, դա կա ու դրա հետևանքներն էլ քաշում են, դրա էլ զողն են ընդհանուր բոլորը, բայց այդ աստիճանի չի, որ կարող է օրինակ 10 տարի կամ 20 տարի հետո նոր ասենք ապստամբությունը սաստատորերի գնահատեն, շատ ավելի շուտ են գնահատելու, եւ դրա առաջին նշանները երևաց ապստամբության օպերացիայի օրերին տասնյակ հազարավոր երիտասարդների համարցակ բախումը Խորենացի փողոցում, Սարիթաղում ու էլի Երևանի տարբեր փողոցներում, որի մասին դեռ նորեն ենք ասում։ Այսինքն շատ ավելի շուտով կգնահատվի, այդ առումով վստահ եղեք, որ երիտասարդության մոտ բավականաչափ բան կա, էլի տենց պոտենցիալ կա գնահատելու հատկություն, էլի կա, որ մի փոքր ավելի սասնատրերին ճանաչեն շատ, քան հիմային ճանաչում, սենց ֆիզիկապես, ես էլ ա կա, ես էլ ա հարկ, ես էլ ա պատճառ ու շատ լավ ձև ա, բայց ավելի մեդիա հնարավորություններով, ավելի հանրային դեպքում շատ ավելի արագ մեր կողքը կկանգնի։ Մերսի Տիգրան ջան, օգտվելով արիթից մեր երկու խոսքեր, ես այնօր ասում այմ կարծիքս հայտնեմ, 16 թվին այդ գնահատականները ու շարժ առիթները մեր ժողովուրդը ինչ-որ չափով կողիս տեսան, հասկացան, փորձեցին այդ վախտը, ոնց Տիգրան ջան դու նշեցիր, 10,000-ներով փողոց դուրս եկան և ցույց տվին, որ մենք քնած չենք, որպես ազգ մենք ունենք հնարավորություն, այն որ ասում եմ, մենք ունենք պատկերացումը մեր երկրի ապագայի տեսականի հետ ու ունենք ընդվզելու զգացումը մեր մեջ, որ ունենք, չէ, որ մեզ կարան ստրուկի պես պահեն։ Ես սենց ասած այդ ընթացքում շատ էի հետևում ու փորձում էի հասկանալ, այսինքն
Ah, lav. Ուժելի մեր ազգի մեջ է 10,000 մարդիկ էին, հա, որոնք զարթնան ու իրոքից կտան են հարցի պատասխանները ու ունեին այդ հարցի պատասխանները ու գալիս էին ձեզ միանալու. Բայց հիմա ես ընթացքում ես 4 տարի արդեն անցել այդ ամեն ինչից ու իտոգում ես 20 տիվը ցույց տվեց, որ կանել այդպես չէր. Իրոքից քնած էինք, շատ խորն ենք քնած. Բայց զարթնելու հնարավորություն ունենք. Ամսու մեկին իմ կարծիքով հազարների է հասնելու. Հաստատ հազարների է հասնելու, որովհետև շփումներից էլ ենք տեսնում այս ամեն ինչ. Արեք ջան. Կա նման խնդիր, եթե չլիներ, ես վստահ եմ, բարձր արժեքներ ունեցող քաղաք խելացի հասարակության վրա, թե նախկին Սերժա Քոչարյանական իշխանությունները, թե ներկայիս իշխանությունները 5 րոպե չէին կարա իշխեին։ Իսկ ինչ վերաբերվում է արդյոք այս վիճակը անուղելի է, վստահ եմ, որ ուղելի է, այս վիճակում արհեստականորեն ճնշված մեջ ուշ կիրառելով են պահում ժողովրդին, իհարկե տարօրինակ ամեն մի ուշ, որ կարող էր դիմադրություն ցույց տալ, աշխատանք է տալվել էլ և ոչնչացվել է այդ օջախը, մի մասը սպանվել են մեր քաղաքացիների, մի մասը երկրից վռնդելվել են, մի մասը բանտերում հալածվել են, մի մասը աղքատացվել, ունեզրկվել, հալանվել են, այսինքն շատ ծանր է եղել ստեղ մեր ժողովրդի կյանքը, ու այդ պարագայում մեր ծանր հարվածների տակ սպասել ավելի մեծ, սպասել ավելի այսքանից ավելի մեծ գործերի կարծում եմ չենք կարող և պետք է մենք մեր խնդիրը կայանում է նրանում, որ ստեղծենք այդ նպաստավոր ժամանակները, այդ նպաստավոր հողը, որ ամեն մի հայ գիտակցի, որ այդ օրը դուրս գալով պայքարի իր ճակատագիրն է որոշել։ Կարծում եմ, եթե նման օր լինի, նման ժամանակաշրջան լինի, ամեն մեր ժողովուրդը դուրս կգա այդ պայքարին։ Եվ Աստված, որ հաջողենք մեր գործերում։ Ոնց դրանից առաջ Ալեքսը նշեց, օրինակ մեր նայելով մեր պատմությանը, մենք ունեցել ենք Ասալա, մենք ունեցել ենք Նժդե, մենք ունեցել ենք Նեմեզիս, ու հիմիկվա սենց ասած 16 թվի ձեր կատարած գործողությունները, Սասնա ծեռերը ցույց տվեցին, ու հիմա ես ձեր Բևերլին հետ միանալուց մենք տեսանք, որ մեր Ասալան ու մեր սենց ասած Նժդեն, մեր Սասնա ծեռերը, մեր Նեմեզիսը, չի կարա մենակ լինի զենքով, այլ քաղաքապարական ինքը ավելի խորն է, ավելի հնարասում է, մենք մենակ զենքով չենք զենքով չէ, որ կրնանք, թելադրենք մեր կարծիք, մեր վզածը, մեր ցանկությունները, ու դուք դրա վառ օրինակն եք, որ հիմա քաղաքակիրթ ձևով եք փորձում այս ամեն ինչը ներկայացնել մեր ճայելությանը, մեր ազգին, որ հայր ջան, մինթ ունեք մեզ ոնց են որ ասում, որ մենք կարանք մենակ զենքով ոնց էին յանք, չէ միշտ ասում, որ ենք ծրներ նոր կան իշխանության, յանք մենակ զենքի ուժով են փորձում խոսալ, բայց չէ, որ իրոքից դա դենց չի, ու մենք այդ ամեն ինչը տեսնում ենք ձեր հետ շփվելուց, մենք այդ ամեն ինչը տեսնում ենք ձեր 4 տարվա կատարած պայքարի արդյունքը, ճանապարհը, ճանապարհով։ Մուշեղ ջան, էդի իմ մեկ դամանությունս կներեք ինչ, որ եթե Մուշեղ ջան հարցունի Սախպերս։
Մեկը պահին չունեմ, ուղղակի շատ ճիշտ է ասում Գերջան, Հայաստանում հիմա այնպես իրավիճակա, որ ու մոտ ուզում է զենքի անում, ու զենքով պայքարի, սա մերժում են մեծ է մատությունը, որովհետև ռուսա թերքա, չգիտեմ, ես իմ ինչական այդ կոալիցիան հանեց ցույց տվեց հայազգին, որ մենք խերջ ենք, որ մենք հավատացինք այդ պատկունին. Դրա համար հիմա պիտի գաղափարական պայքար տարվի, իմ մարդկանց բացատրելա պետք, թե հայն ով է, որ հայը ռազմիկ է, հայը պայքարող է, հայը հանձնվող չի. Ամբողջ պատմության ընթացքում հային մենակ հաղթել են հայի միջոցով. Ես չեմ հիշում մի ազգ, որ հաջողություն հասած լինի հայի նկատմամբ առանց հայի օգնության. Դա նշանակում է, որ մենք պիտի վերագտնենք մեր այդ ուժը. Այն օրը, որ վերագտնենք մեր այդ ուժը, ես վստահ եմ, ամբողջ աշխարհն էլ ոտիկանի հենի մեր դեմ չի կարենալու. Որովհետև մենք պոտենցիալ աշխարհի բոմբն ենք. Կանանք սաղ աշխարհը տարակացնենք. Մենք ունենք այդ հնարավորությունը. Բայց այդ հնարավորությունը օգտագործելու հաջողության հասնելու համար առաջերտին արթնանալը պետք է։ Հուսանք, որ հոկտեմբերի 1-ին արթնացած մարդկանց բազմությունը իրոք բազմություն կլինի։ Ես ավելի քան վստահ եմ, որ բևեռը հասնելու է հաջողությանը։ Միշտ արդարությունը վերականգնվում է պատմության ընթացքում։ Չեն կարծա մեզ հաղթեն այսպես։ Ախր Մուշեր ջան, հարցը նրա մեջ է, եղբայր, որ գիտես ոնց է, որ խնդիրը նրա մեջ չի, որ դու փոսի մեջ ես ընկել, չէ՞, փոսի մեջ ես ընկել, պետք է ամեն ինչ անես, որ դուրս գաս, մենք ուղղակի ընկել ենք փոսի մեջ, ու ուզում ենք այդ փոսի մեջ հարմարվենք, ես միշտ տենց է լինում, մենք չենք, ոնց որ ասած չենք ուզում պայքարենք, մի փոքր, մի չնչին տոկոս է միշտ լինում հայ ազգի մեջ, ով որ ուզում է պայքարի, ով որ ուզում է, որ հայը դառնա իրոքից անկախ, իրոքից զևացած գլոխը միշտ վեր բարձրացած մանգալից։ Իսկ մնացածը ուզում են հարմարվեն, դե հենա էլի, ոնց որ ասած, հենա էլի ծառերը պայքարում են, թող պայքարեն, մենք էլ հետո կկապնենք իրանց, լավ կլնելի լրի։ Ոչ մեկ չի ուզում զևացած հելնի փողոցները, հա, կան իհարկե, կան մարդիկ, բայց շատ քիչ հատոկոսնայություն էլի, դրա համար մի քիչ շատ ձեզ ասած բարդ այն բանը, որ մենք ուզում ենք հարմարվենք այսօրվա վիճակին, ոչ թե մենք ուզում ենք հելնենք դուրս գանք այս վիճակից, էլ է ձեզ ասած։ Ես համաձայն չեմ անկեղծ ասած, իմ կարծիքով ավելի շատ մեզ ուզում են հարմարեցնեն այդ փոսին, մենք չենք հարմարվի։ Մենք եթե հարմարված լինեինք, էլ գոյություն չէինք ունենա մոլորակի վրա։ Մենք հարմարեցի դրա համար ասեցի, որ դրա համար ասեցի, որ ոչ թե բոլորը, այլ կամ փոքր տոկոս։ Այդ փոքր տոկոսը միշտ այդ փոքր տոկոսը լինում է, բայց մարդիկ արտանում են ու միանում են այդ փոքր տոկոսին, վերջում դառնում է ազգային զարթուն։ Հիմա պայքարը հենց դրանում է, որ մարդկանց բացատրես, մարդկանց ինֆորմացնես, ով է հայը, որն է իրական Հայաստանը, ինչու պիտի հոկտեմբերի 1-ին լինեն ազատության հրապարակում, ինչու պիտի մնացած այդ, չգիտեմ, Քոչարյանը, Սերժը, Իշխան Սաղաթելյանը, այդ նմանատիպ անձնավորությունների հավաքներին, ինչու են վախենում սեփական գործը կորցնելուց, այդ մեն իմ քայլական, ավելի շատ իրանց քայլական ընտրացուցակի անդամի են ընտրում։ Պիտի մարդկանց բացատրես, որ եթե հիմա ներկապային է թում են սոցիալականի հետևից, հետո այդ սոցիալականը չի լինելու։ Այդ սոցիալականով են մարդկանց լծի տակ պահում, ներկապային այն։ Պիտի մարդ գիտակցի պատրաստ լինի հանուն հայրենիքի կյանքը զոհելու Երևանի կենտրոնում։ Եթե սա գոնե իմ կարծիքով 20,000 հոգի տենց մարդ պատրաստելա, վաղը մենք հաղթելու ենք, հաղթելու ենք մեր մեծ ճշնամուն, Փարագլխանի, Ուկյան, Ադրբեջանա, Պակիստան։ Այո, ես էլ կուզենայի, որ դա տենց լիներ, որ մենք հարմարավականից դառնայինք պայքարող, դրա համար նորից ձեզ ասած կոչ եմ անում, որ հոկտեմբերի 1-ին 18:30 բոլորս լինենք ազատության հրապարակում։
Պիտի գիտակցեն, Արցախյան հարցը լուծված չի։ Հայաստանը, եթե ստորագրի խաղաղության պայմանագիր, ուրեմն պիտի լինի Ադրբեջանի խնդրանքով, ոչ թե Ադրբեջանի պահանջով։ Մարդիկ պիտի հասկանան։ Ու այդ գաղափարը առաջատանում ներկադրությամբ Հայաստանում բևեռը։ Մնացած ուժերը, Փաշինյանն ասում է, ինչ ուզում բանակցում են խաղաղություն, պիտի լինի։ Մնացած ուժերը ասում են, մեզ աթոռ տվեք, տենանք ինչ են կարող փրկենք։ Բանակցությունների միջոցով։ Արդեն ստորագրել է, բան չեն կարա, բայց գոնե մի ծառ հետ կբերենք։ Ինձ այդ մի ծառը պետք չի։ Ինձ պետք է իմ իրական Հայաստանը։ Դրա համար ես ներկա եմ լինելու հոկտեմբերի 1-ին ազատության հրապարակում եւ կոչ եմ անում բոլորին, բոլոր սթափ մտածող արժանապատիվ գիտակից հայերին, թող լինեն ազատության հրապարակում։ Այն մարդիկ, ովքեր չեն եղել, ցույց մասնակցեն, թող գան կամ նեն հերվից նայեն, մի հատ այնտեղ էներգետիկան զգան։ Նշեցիր Մուշյան, սենց մի բան, եթե իրոքից այդ մեր ղեկավարի չագերտավոր ղեկավարի բերանից մենք լսում ենք ամեն անգամ կոչում է, չէ, արժանապատիվ հայ արժանապատվության մասին ամիշտ խոսում, բայց ես քանի վաղ առաջ իմացան, չէ, արժանապատվությունը իշխաներ, ու իշտ ձև ինքը փորձեց, նոր ասում է, չէ, ես Վրաստան Էրդողանի ոտները պաչի, սենց ասած։ Դա է կնահատական է, իերարխի։ Դե ինչ էր ուզում դրանով ասել, պատմությունը Յակոբին դա ցույց կտա։ Իդեպ եղբայրներ, գիտեք ինչ հարց սենց մի հատ ցակեց։ Մենք մեր ներքին խնդիրները շատ լավ գիտենք, սենց տեսնում ենք, մատնացում նշում ենք, էդի բավականին ցույց է տալիս, իրոքից մենք հասկանում ենք մեզ։ Մենք հասկանում ենք, որ մենք կարանք համ լավը լինենք, համ վատը լինենք։ Նա դեր փորձենք լկողիս նայենք մեր հարևանների առաշկներին։ Ինչ կարծիքի եք, էս Իրան զորքերը բերեց, կուտակեց ու լավ հորդորներ անում։ Իրոքից մենք կարենանք, ասենք լավ, Նիկոլը վեր նոր ասում է, չի կարավել մեր պետությունը, քանի մենք կանք է նոր ասում է, դուք կակ, որպես մեզ ավակ եղբայրներ, հաստատ մենք ամսում մեկից սկսելուց ինչ որ մի եզակետի կգանք, որ այս ամեն ինչը կշրջվի դեպի ուրիշ կողմ։ Մենք կարանք իրոքից բարեկամական հարաբերություններ ունենանք, որ հավասարը հավասարի հետ խոսանք, Իրանի հետ, ու ինչ գնահատական կտա քիմիկվա յակայլերին կատարվող։ Իրանի քայլերին դրական, Իրանը կարծես թե քայլա կատարում, իր ուշացած, իր ասենք ժամանակին, որ պետքա հավանաբար աջակցեր իր շահերից ելնելով Հայաստանին, իր ուշացած քայլերն է փորձում կատարել։ Չեմ կարող հետագան կանխատեսել, դժվար կլինի կանխատեսել, բայց ինքը կատարում է ուշացած քայլ։ Իսկ ինչ վերաբերում այն, որ մենք կարող ենք Իրանի հետ ունենալ, իհարկե կարող ենք ունենալ։ Այս իշխանությունների օրոք չեմ կարծում, սրանք սուպեր մանիպուլյատոր են, ոչինչ չեն անելու, բայց Հայաստանը կարա հարտակ հանդիսանա Իրանի եւ Արևմուտքի միջեւ հաշտեցման բանակցային տարբեր ուղություններով։ Այդ առումով եւ Արևմուտքը շահագրգռված կլի եւ Իրանը, որ Հայաստանը դառնա իրանց համար հարտակ եւ տնտեսական եւ առևտրային ռազմավարական տարբեր առումներով։ Ինչը Ադրբեջանին ձեռնտու չէ, որ Իրանը հենց այդ հավակնություններով էլ ակտիվանում է, որ մեր տարածաշրջանը Վրաստանի ու Արևմուտքի հետ դառնա մի հատ մեծ ճանապարհ։ Իրականում ոչ միայն կարանք մենք Իրանի հետ լավ լինենք, այլ կարանք շատ կարևորագույն խաղացող լինենք արտաքին աշխարհի համար, եթե ստեղ իսկական լինի նորմալ իշխանություն, որը արժանապատիվ ձևով արտաքին աշխարհի հետ կարա հարաբերություններ կառուցի, եւ կարող ենք, եթե ունենանք այդ իշխանությունը, որին որ մենք ձգտում ենք, էլ ընդհանրապես ունենանք, այո, կարող ենք։ Արեք ջան, քո կարծիքը։ Իհարկե, ինքնիշխանություն ձեռք բերելուց հետո միանշանակ Հայաստանի Հանրապետությունը կարող է բարիդրացիական լավ հարաբերություններ ունենալ Իրանի հետ, դա ինչպես մեզ է
շահավետ այդպես էլ Իրանին, թե առևտրական, թե քաղաքական մեր կապերը կարելի է խորացնել։ Ինչ վերաբերվում է այսօրվա իրադարձություններին, Իրանի զորավարժությունների հետ կապված, տարումով ես բան չեմ կարող ասել, որտեղ չեմ հարցը այդպես մակերեսոր նա ինչի խորն է և վստահ չեմ ինչ է կատարվում այնտեղ։ Սենց մի բան հաստատ ես մենք, ես 30 տարվա ընթացքում ունենք ձերբերումներ, ձերբերում կարանցում անվանեմ են որ կոյնե ազգային ժողովրդավարական պևերը կատ ու կակ, որի են որ ասում մահենվելով մենք կարանք իրոքից մեր ողնաշարը տզենք, ոնց էր ասում մեր ներդեն, են որ ասում Սյունիկը կործանելով մենք ողնաշարը մեր ծրվի, նույն է հիմիկվատելությամբ դրա այդ համատեղ հանդիսանում եք դու, որ ես պայքարը չեք լեկել ու մինչև իմալը փորձում եք պես պատնեշը ճարտելու։ Իսկ Վրաստանի քայլերի մասին ինչ կասեիք, Վրաստանը ասենք ինչպես միշտ մենք նկատել ենք, իա բազմապևերևի քաղաքականությունը ինքը ունի էլի սենց ասած կիսաչիտակ եղբայրություն ցույց տալու հնարավորություններ, շատ է փորձում ճիշտ ցույց տալ, որ ինքը մեր հետ է, բայց ինչ որ մի սենց ասած չագերտավոր ժամանակ, որ ոչ թե չագերտավոր, այլ սենց մի X ժամանակ ինքը ճանապարհները ֆռում է։ Ինչ կասեք Վրաստանի մասին, կան հնարավորություն խորացնել։ Իհարկե, Վրաստանը ցանկացած քայլ, որ կատարում է մեր դեմ, դա առաջին հերթին հենց մեր մեղավորությունն է, որովհետև հենց իրա քթի տակ մենք ռուսի սապոգի տակից դուրս չեն գալու, իրա կոկորդին ոսկորենք մենք Ռուսաստանի շահերով պայմանավորված։ Ուղղ Վրաստանը ինչքան էլ մեր սրտով չի, որ տհաշ քայլեր անում մեր նկատմամբ, ինչ այդքան էլ լավ չի, բայց դրա առաջին մեղավորը մենք ենք։ Եթե մենք մեզ նորմալ կարենանք հարևանի վայել ձևով պայենք, ոսկի իշխանությունների մասին է, Վրաստանը կփոխի մեր նկատմամբ իրա քաղաքականությունը։ Նորից եմ ասում, պատերազմի ժամանակ իրանք այդ քայլերն անում են մեր նկատմամբ, ճանապարհները են փակում, որովհետև իրանք գիտեն, որ ստեղ մեր ռուսական գուբերնիա պատերազմում, որը որ ամենևին էլ իրա սրտով չէ, և դրա համար ինքը մեր նկատմամբ նման քայլեր էր կատարում։ Իսկ եթե մենք մեզ պահենք նորմալ, նորից եմ գտնում հարևանի պես, այդ կիսաշիտակ հասկացողությունը կարծում եմ քիչ ավելի հնուզ մնացած բան է, իրանք կիսաշիտակ են եղել, որովհետև մեր ղեկավարություններն էլ առանձնապես շիտակ չեն եղել, և ի վերջո դիհիշենք, որ իրանք մեր հարևաններն են, և լինելով հենց Ռուսաստանին որպես թշնամի, իրանք թշնամի էլ համարում են Ռուսաստանին, բայց մենք իրա թշնամու դաշնակիցն ենք, ինքը մեր հետ չի կարա այդ շատ բարի դրացիական լինի, ես քան էլ որ կա, էլի վատ չի, մեղավորությունը էլի մեր ղեկավարության մեջ է, մեր մեջ է։ Արեք ջան, կարծիքը։ Ինչպես Իրանի, միանշանակ Վրաստանի հետ էլ պետք է մեր հարաբերությունները ամենաբարձր մակարդակի վրա գտնվեն, վրացիները եղբայրական ժողովուրդ են, և կրկին վստահ եմ, որ ազատ անկախ լինելու դեպքում Հայաստանի և Վրաստանի հարաբերությունները շատ լավ կլինեն, և դա փոխշահավետ կլինի։ Իսկ և ինչ վերաբերվում է ներկայիս Վրաստանի քաղաքականության հետ կապված շատ հարցերում, յուրաքանչյուր պետություն շարժվում է իր շահերով, և գուցե ինչ-որ հարցեր կան, որ ինչ-որ հարցեր կան, որ հիմա կնճռոտ հարցեր են, հետագայում հույս ունեմ, ոչ թե հույս ունեմ, այլ վստահ եմ, մեր նորմալ իշխանությունների դեպքում, ազգային իշխանությունների դեպքում այդ հարցերը միանշանակ կլուծվեն, և դա մեր հարաբերությունները կլինեն շատ լավ,
Եվ դա փող շահավետ է կրկին ասում, որ դա եւ Վրաստանին է շահավետ եւ Հայաստան։ Ես կարծում եմ, որ վրացիները որքան էլ այստեղ այնտեղ տարբեր այսպես մոտեցումներ ցույց տան, այնուամենայնիվ վստահ գիտակցում եմ, որ թուրք-ադրբեջանական ագրեսիան, եթե այսօր Հայաստանի վրա է կիրառվում, ապա վաղը մյուս օր, տարիներ անց անպայման դա կատարվելու է Վրաստանի համար։ Եվ եթե ցույց չեն տալիս այդ այսօր, բայց վստահ եմ, որ գիտակցում են, եւ այդ թուրք-ադրբեջանական ուժերին դիմադրության հարցում վստահ եմ կհամագործակցեն հետագա։ Սասել տեսել էինք ու սասել գիտենք մեր պատմությունից եկած դարավոր, որ թուրքը կյանքում մի փոքր կտորից չի հագել։ Իան իշկան տաս ենքան ուզում, իշկան տաս ենքան իան պետքը։ Դրա համար իմ հորդորս էլ է, հայեր ջան, արեք փորձենք զարթնել, արեք փորձենք հասկանալ, տեսնել մեր իրականությունը ուրիշ անկյունից։ Պետք է անպայման մտածել կրպանի համար, պետք է անպայման մտածել, որ կռիվ չլինի, տեղս տակ լինի, ես կապրեմ լավա, թուրքը արդեն մտել է մեր երկիր, ու ինքը սրանով էլ չի հագենալու։ Ոնց տեսանք, մենոր ասում եմ, երկու շաբաթ առաջ, այդ ամեն ինչ Էրդողանն էլ ցույց տվեց, որ լավ, դու կուզեք այդ ներս հարաբերություն, բայց դե հաստատ այդ հարաբերությունները կլինի, եթե կարիդորը տակ։ Ճիշտ է, Նիկոլե Իշխանը լուսում է ճվա, որ ես կարիդորի մասին չեմ բանակցում, բայց դե մենք գիտենք արդարադությունները։ Դրա համար ոչս ամսում եկին ժամը 6:30, արեք ազատության հրապարակ։ Մենք այնտեղ ենք լինելու, պայքարը նոր է սկսվելու։ Մենք սրա տեմը, եթե մենք չառնենք, մեր երեխեքը այն ուրիշ երկիր ենք թողնալու սապսել։ Վաղը չեմ էսօր, այդ թուրքը այդ կարիդորով կալու ամատի մեր տները արդեն, յուրականչուրին ես, ու այդ վաղ չի նայելու, դու կարմիր պերետավոր ես, սևին ես ընդրես, վիդակին ես ընդրե, ում ես ընդրե։ Հանի որ պևերը, ծառերը ցույց են տվել յանց մոտեցումը, որ համ յանց զենքով կարան պայքարել, համ խոսքով կարան պայքարել, միացեք պայքարին, ամսում մեկին, սպասում եմ բոլորին։ Ուշեղ ջան, Արեք ջան, Տիգրան ջան, ձեր կոչը, եթե հնարավոր է ինչ-որ միած ձայնով, որ մեր ազգը լսի, ընդունի, ճիշտ է, շատ եք խոսացրել, շատ եք ասել, Արեք ջան, բայց իրոքից մեզ պետք է, էլ այդ ամեն ինչը, ձեզանով ենք մենք սովորում, ձեզանով ենք մենք տենում, որ պայքարը կա ու պայքարելու ճանապարհ կա, ոնց նշեցի դրանից առաջ, համ զենքով կարանք, համ խոսքով կարանք, ու հիմա հերթը խոսքինա, որ տենան, որ դուք մենակ զենքով չեք, բայց զենքն էլ կողի տրաշ չէ, էլի հեռու չէ։ Ես չէի ուզել առանձին կոչով հանդես գայ, միանում եմ ես ձեր կոչին և բոլորին հրավիրում եմ տեմբերի մեկին ազատության հրապարակ։